Ռուսաստանից ընտրակաշառք վերցրած եւ այստեղ ընտրությունների համար եկողները արդեն ձերբակալվում են։ Երեկ հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարեց, որ մեկը արդեն ձերբակալվել է նման եւ մոտակա 7 տարիները, 7 հրաշալի տարիները կանցկացնի բանտում։ Երբ որ մենք ասում ենք, որ բոլոր ընտրակաշառք վերցրածները Ռուսաստանում, երբ որ գան միանգամից ձերբակալվում էին, ձերբակալվելու են, ընդդիմադիրները ասում են, «Էս սպառնում եք, բան չգիտեմ, էս ինչ եք խոսում, ոնց եք իմանալու» եւ այլն։ Մենք էլ ասում ենք, լավ էլ իմանալու ենք եւ գիտենք։ Մենք գիտենք բոլոր նրանց, ովքեր Ռուսաստանում ընտրակաշառք են բաժանում։ Մենք գիտենք, մեր մոտ են բոլոր այն ցուցակները, որոնցով ընտրակաշառք են բաժանում, եւ բոլորին անխտիր սպասվում է հրաշալի ժամանակ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում, որտեղ մենք նրանց բռնի կերպով կսովորացնենք, թե ինչ է հայրենասիրությունը, թե եւ թե ինչու պետք չէ դուրս գալ սեփական պետության դեմ։ Կրկնում եմ, բոլոր ընտրակաշառք վերցրածները Ռուսաստանում գալու են եւ միանգամից ձերբակալվելու են։ Իսկ բոլոր այն նորմալ սովորական քաղաքացիները, որոնք ուզում են գան եւ ընտրության մասնակցեն, ողջունում ենք եւ հյուրընկալությամբ սպասում ենք հայրենիքում։